Ներսես, Մխիթար, Էդմոն, Վանե, Ադրիանա. Փոքրնալեք ինձ եկես։ Ասմա հայեմ։ 44 օրյա պատերազմում զոհված տղաների ընտանիքներում ծնված 49 փոքրիկներ մինչև 16 տարեկանը լրանալը ամենամսյա նյութական աջակցություն կստանան հայեմ ես բարեգործական հիմնադրամից։ 5 ամսական է Ներսեսը, հոր Արթուրի խոսքով իր ընտանիքի նոր իմաստն է, որ ուժ է տալիս ապրել որդու սերժանտ Ներսեսի կորստից հետո։ Երկու Ներսես եմ երկում։ Երբևից ես իմ տղայիս չեմ համարում կորցրած, միշտ իմ հետ է։ Դու փոքրիկ Ներսես, ինչպես տեսնում եք, հիմա հետս է, ինքը երկա ինքան ապրի, կարևորը որ մեր հայազգի համար լիքը գործեր անի բարի նպատակներով։ Բարի ու կարևոր գործ է սկսել հայեմ ես ընկերությունը։ Հաջորդ երկու զույգին էլ ենք ֆինանսավորել։ Ապարանի Քուչակ գյուղի աղբյուրից շշալցված ջրի վաճառքի շահույթի 50%-ով աջակցելու են պատերազմում զավակներ կորցրած ընտանիքներին։ Հայեմ ես ծպեն օգտագործելով Ապարանի Քուչակ համայնքի ամբարլու աղբյուրի անմահական ջուրը, վճարելով պետության բոլոր հարկերը, եկամտի 50%-ը վերադարձնում է Հայաստան երկրի տերերին, մեր ապագան կառուցող բարիկներին, մինչև 16 տարեկան դառնալը։ Գումարը երբեք սփոփանք չի լինի, բայց ասենք երբ որ մարդու գնահատում են ու քո տղայի տարածը, իմ Ներսեսի տարածը, որը որ հերոսաբար զոհվել է հանուն հայրենիքի, որ գնահատում են, անկախ նրանց ով ուզում է լինի, ես շնորհակալ եմ, որ հիշում են մեր հերոս տղաներին, մեր երաբլուրը չեն մոռանում։ 44 օրյա պատերազմում որդի կորցրած ու զավակներ ունեցած ընտանիքներին աջակցելու առաջարկը Դավիթ Համալյանինն է։ Համալյանի առաջարկը հայեմ ես ընկերությունը լրացրել է, որոշել են աջակցել նաև 2016 թվականի քարորյա պատերազմում զոհված տղաների ընտանիքներին, որտեղ նոր երեխաներ են ծնվել։ Փոքրիկ Գևորգն է մայրիկի հետ ստանում հավաստագիրը։ Այս ծրագիրը ամբողջովին աջակցության ծրագիր է։ Հայաստանում մի խնդրի առաջնահերթ, դա ծնելիության խնդրին է, դա մեր դեմոգրաֆիային է։ Մենք զավակներ ենք կորցրել։ Վանե, տարի մի ամսական է, տղասը զոհվել է նոյեմբերի 7-ին։ Խոսում է իր աղբոր նկարների հետ, հետ բուջուրն է, մտածում ենք իր համար ինչ-որ մի բան անենք։ Արշա Մանուկյանի մաման եմ, Անգելինա Սարշամիս հրեշտակն է։ Որ Անգելինայի նման մյուս փոքրիկ հրեշտակների ապագան երաշխավորված լինի, հայեմ ես բարեգործական հիմնադրամը որոշել է, երբ այս փոքրիկները չափահաս դառնան, միանվագ գումար են հատկացնելու այնքան, որքան ստացել են նախորդ տարիներին։ Դա համարելով այսպես ասած ֆինանսական բարձիկ, որը մենք լինելու ենք ձեռնամուխ, որպեսզի ուղղվի միայն Աստված ոչանի վատ դեպքեր չլինեն, ասենք, առողջության հետ կապված, հիմնականում ուղղվի միայն կրթության վրա։ Ամսական որքան աջակցություն կստանան փոքրիկները, կախված է ընկերության արտադրանքի վաճառքի ծավալներից։ Հայեմ ես ընկերության հայրենիքի ջուրը հիմնականում արտահանվելու է, որ աշխարի ամենահեռավոր անկյունում գտնվող հայերը նույնպես մասնակիցը դառնան պատերազմում զոհված տղաների ընտանիքներին աջակցությանը։ Առայժմ 49 փոքրիկ աջակցություն կստանա, բարեգործական հիմնադրամում անհամբեր սպասում են նոր երեխաների ծնունդների։ Կարնե Մանգասարյան, Արաքել Օհանյան, Եվանի Ղանդիլյան, Հայլուր։